Բարի լույս Հայաստանն է եթերում եւ այնքան հետաքրքիր ու լավ էջ է ինքը, որովհետեւ մուն կարող ենք ամենատարբեր մարդկանց հրավիրենք, մարդիկ ու վերկամն խոսին իրանց գործի մասին ու մարդիկ պատմում են, թե հնարավորինս ինչքան են կարողանում վննի կաղնին ու կյանքը շարունակին, որովհետեւ դա խիստ անհրաժեշտություն է ստեղծված իրավիճակում։ Այսօրվա մեր հյուրը Զարինե Բաբայանն է։ Զարինե, բարի լույս, ես շնորհակալություն եմ հայտնում ներկայությանդ հետի, իհարկե քեզ մունքլող նախ եւ առաջ ճանաչում ենք որպես Ստեփանակերտի Կոմիտասի անվան երաժշտական դպրոցի տնօրեն, մարդու վեր երկարամյա փորձ ունես Ստեփանակերտի քաղաքապետարանում, մասնավորապես մշակույթի բաժնում աշխատանքի, դե մանկավարժական գործունեության մտց փորձ երկար տարիներ։ Այս ամեն ինչով հանդերձ դու նաև անձնական դժվարություններ ես հաղթահարել ու շարունակում ես կարծում հաղթահարելը, սոր նաև փորձում ես էլի ինչ-որ մի բան անես, այս չիլես տղան ինչ-որ մի բան ստեղծիս, դա էլ Zara Sweets Արցախն է, արդեն արտադրությունն է, տս ինչքան ստի բազմաժանր անձնավորություն, դու հեչ մտածած քո մասից վեր, քո մեջ այդքան բեն կարեինի։ Ճիշտն ասած, մինչև գալը մտածամ, ասում, Աշոտ ինձ հետ, չէ, Աշոտ ինձ հետ առաջի մեր հանդիպումը հələ Ստեփանակերտում իլալա Տոնածառի, հա, լուսերի բացման արարողության հետ, որ քաղաքապետարանի մշակույթի բաժնի հələ ստեն առաջատար մասնագետ Դա երևի 12 թիվ, 2012 թիվ։ Կարող մի քիչ հետո լինի, բայց ուզում եմ ասեմ, հետո որպես տնօրեն եմ եկալ։ Մենք որպես ինչու կինո։ Մենք որ եկած որպես Զարինե Բաբայան։ Հա, որպես անձ, որը Եկա մտնել ողջ են անցմկացա իմ կյանքումս, բայց այս կարգի պատկերացրել չվեր կարող ասոր ես այս կարգի ուզիմ ինձ զարգացնի։ Բայց կարևորը փորձումս, չէ, պայքարումս մինա, ցերքերը ծելես նստած չես։ Մի տարի առաջ, դեկտեմբեր ամսում, շատ պատահական մի մոտիկ մարդկանց կողքին նստած, ասում են, «Բա հրապարակումս տնակներ ա լինելու, ժինգալավ հաստ, խվասկներ, բան, սենց բան»։ Բա, ասում, ես էլ եմ ուզում, ասում եմ, կքինաս քո դժվարությունը այդ քո, ասում, как раз ուզում եմ մինտեղ դուշկյան վեր, թե չէ ես զգում վեր արդեն всё։ Հա։ Չիստը հոգեկան։ Ասում, հա, քինալու։ Օ, քինամու։ Կարծեմ տեղել ենք իրար հանդիպած, Ես եկալ մեջ ինգելավ հաց անկերա։ Հա։ Ինձ պրոստը ուզամ զբաղեցնիմ, ինքան վեր գլուխս զբաղեցնիմ վեր, հա։ Հետո այդ մին ամեսը վեր անցակացալ, ասում, բայց խա չէ, ես վեր սիրում եմ այդ խոհանոցը, սիրում եմ, ու դաժե քաղաքապետարանում աշխատելիս մեր 5-րդ հարկը, մեր շատ հայտնի հարկ է էլի, մինչև օրս մեր կապը կա, միշտ մի լավ պեն եմ լա տնելիս, ասում, «Զարան իլա եկ»։ Հա, միշտ էլ ինչ է պետք խես Հա, ես տխելիս եմ լա, սիրելիս եմ լա, դաժե հիմա էլ վեր կյամը մտնում այդ մեր կուճիր այդ, ինչ ասեմ, տեղը, շտեղ գործիքը։ Բիստրո ասեմ, թե ինչ ասեմ, ինչ որ մին, մեր այդ տարածքը, ասում են, «Ինչ եք անում, որ տենց համով ա լինում», ասում, «Սեր եմ տինում, ինչ ասում»։ Ուտի էլ արդեն դեկտեմբերումը որոշ ալս վերքինաս, այդ տնակումը, օրը տանցկցնիս։ Հա, այդ տնակումը վեր ուժը անցակացալ, ուժը վեր պրծալը այդ գործունեությունը, դե դպրոցի հարցը միշտ են արա։ Ես վեր, անցած սեպտեմբերի 25-ին մինչև պայթունը, как раз խումբոնիկ դպրոցի, խմբում կիրալն վեր, հարգելի գործընկերներ, ամեն ինչ անելուն, վեր դպրոցը վերաբացվի, վեշ հալա գեմ չկվերաբացվի, գործունեությունը շարունակվի։ Գյացալ չկվերկյալով մստին դիմավորելու, մեր 85 տարվա պատմություն ունեցող դպրոցը, ստեղ վեշ մինի պետք է չի լինական կոպիտ ասած։ Ամեն դեպքում ամեն ինչ վրա վեր պայքար անում, որպեսզի, դա ինի, շկոլը ինի, պատմությունը շարունակվի։ Մինչև օրս մեր պայքարը պրծալ չի։ Մենք հալա սպասում ենք այն մարդկանց, ով էր կաջակցել մեզ, բայց միաժամանակ, փորձալում, ասես, ասած, հացի փող, օրվա հացի փող։ Առաջարկություններ էլ ալա դպրոցներից, նաև պետական հիմնարկներից, բայց օզալչում։ Օզալչում նա էդի առաջինը, պատրաստ չում լա կոլեկտիվ մտնելի, չիստը հոգեկան վիճակը սա էլ ա, վեր ես պատրաստ չում լա դրան, ու Օզալչում աշխատավարձի իրա նստիմ, որտեւ եթե դա Ստեփանակերտում լինեինք աշխատավարձի իրա, հա, բայց սոր աշխատավարձս շատ քիչ է, որպեսզի կարենք գոյատևինք ստեղ։ Դրա համար որոշամ ինձ փորձիմ այն բնակավարում, որտեղ էլի տաղանդոնից հա, որոշակի այդ բեն ոնիմ, ասամ ինչու չէ, փորձիմ։ Սոր արդեն ու как будто ստացվում է։ Սոր արդեն Zara Sweets Արցախը ինչա կարում տա, ինչա քո արտադրանքիդ մեջ ինչա մտնում։ Մեր բստրոյի տիպի է, ճիշտն ասած, արդեն մտածում եմ մծցնիմ, հա, մծցնիմ մեր այդ բուդկա ենք ասում, բայց уже բուդկա չեմ ուզում ավելի լայնացնիմ, ու սկսինք, որտեվ ստի դեղ մարդիկ կան, գործի տեղեր կա մոտակայքում, վեր առաջարկ ալն պակարիկ ոնցը վեճ թա պիրաշկի օտինք, հա, սնունդ, ասամ կարիմ լանչեր անիմ, ու սկսամ լանչեր անելը, կյամն այդ լանչը պատրաստ, առավոտը պատվիրում են, կյամ իրիկուն կսորին տանում, օտում ու շատ գոհ են, ու даже կան վեր կյամն նստելի տեղ չկա, բայց կաղնած տեղեր կա, կաղնած են օտում, ասում են, գոնե երկու աթոռ, ասում, տեղ չկա, մի մտածում ասում, դե մենք եթե պահանջը կա, խչի տամ այդքան էլի, ու դրան իրա մենք մտածում, վեր պատար մտածում։ Պեն արցախյան պեներ էլ են դեղ ինում, բացի այդ քաղցրավենիքի։ Ժինգյալավ հացն ա, փախլավան ուժեն առասխավատակյամ տի օր չկա համարյա վեր պատվեր չինի, օրայնում երկուսը, երեքը։ Իսկ քանի հոգ ա գործ ամենակ դու։ Երկու հոգ ա գործանում, բայց էլի վեր մտածում վեր արդեն երրորդն ա պետքը, որտեվ ֆիզիկապես արդեն հասցնում չում, քշերն էլ չում կոնում ստի ասի։ Տարածքը վեր հատվածում ա գտնվում։ Էրեբունի փողոցում ա։ Հա։ Էրեբունի 29 փողոցում ա, բայց եթե Եթե անհրաժեշտություն կա, Zara Sweets Արցախը վեր սոցիալական ցանցերով կարող ենք ճարինք։ Հա։ Շատ լավ։ Զար, այդ ամեն ինչը քեսոր ինչա տամ ֆինանսականից բացի նաև։ Ուժ, ապրելու, դաշ շարունակելու։ Հիմա եթե խոսենք նաև դպրոցի մասին, ինչու՞ չէ, սա լավ առիթ ա, քանի որ մունք հանդիպալ ենք, անպայման պիտի անդրադառնանք։ Եթե ասում ենք Կոմիտասի երաժշտական դպրոց, Կոմիտասի անվան, իմ աչքից առաջին մի անգամից կյամա շրջափակման ընթացքում այն հանրահայտ լեգենդար համերգը ձեր, վերը լոխեն լա, սա քաղաքը այդ համերգից ա խոսելիս, Ոչ թե մենակ քաղաքը, այլ դա դի էլի Երբ որ համերգի ժամանակ արդեն այդ լույսերը անջատվում ա, խոխերքը բեմում ա, գյումչում ա։ Հետաքրքիր գիմք վերն ա։ Հա։ Վեր եկամ, դե հսցրալ չու որպես տնօրեն, ես ինձ զգում չու որպես, ես Ինքնադրսևորես լի, հա, այդ պեն լոխ նշան։ Դուզ այդ մին տարվա ընթացքում շատ համերգներ, շատ միջոցառումներ, ամեն ինչը սրալը կանիկ ու ամեն ինչ հրամ այդ մարկանքցին վեճ, որովհետև դեռ գիտում եք ինչ տարիներում ինչ մասնագետներ ու ինչ դասատվեք ու ինչ մարդիկ են տեղ սվերալ ու անցկացալ, ասամ ամեն ձև անի, որովհետև ես միշտ աշխատալում վարչական գործում, քաղաքապետարանում, մինչև ստեղծագործ, ինչ հիշում եմ քաղաքապետարանում, լի ես уже ինձ կայացալ։ Վեր եկանք առաջի անգամ վեր уже պիտսավետը իլալա, հետո պրծալ, նորից երկրորդ արդեն մտածում ինչ պիտի անիկ, ասում եմ հունիսին պիտի հոբելյանական համերգ անիկ, որովհետև Արտուր Միրոնովիչ դուս ասալ զարդը հիշեցնիմ վեր այս տարի հոբելյանական, ասի ապրիս վեր հիշեցրալ, ասլի ես ամեն գամ տանց մը բախը հունիս, խե հոկտեմբեր, չմը հոկտեմբեր, նոյեմբերում նկանում հոբելյան։ Ասում չէ, ես դի մտածում վեր հունիսը ավելի հարմար ա։ Հունիսը վեր այն վիպուսնիկներն էլ ինին որպես պեն, համ էլ ավելի լուսավոր ալի իյունը կակտա, ու դի որոշակ իյունյումը դե համաձայնվան, դե տնօրենում համաձայնվում են։ Մենք հետո վեր уже սեպտեմբերին այդ դեպքը պտալա հոկտեմբեր, ասում եմ, սրտը զգացալ ա, զա Ռոբերտոն ա վեր դի սրան։ Ասում ես իմ как будто օզալ այդ հուն դի պիտի իներ, բայց թա ինչ դժվարություններ ենք տարալ հունիս ամսին այդ 15-ին, այդ սելու, այդ կարկուտը, այդ անձրևը, այդ Լույսերի անջատումներն է գրաֆիկից դուս է եկալ, չէ՞։ Դուս է եկալ, ստիա, ես էլեկտրացանցին հետ խոսալն վեր կարիք 15 րոպե исключение անիկ, այդ պենին շուտ տակ վեր ղոնաղները կան, էլի պիտի սրանան, հա, դահլիճ։ Ասան, հա, խնդիր չկա, դե, եթե դի առիթա կտանք։ 15-յա պակաս տամ չն, 10-յա պակաս տամ չի, 5-յա պակաս, զանգում տամ ուժե կյամը նախարարը, քաղաքապետը, փոխքաղաքապետն է, փոխնախարարն է մտնում են դահլիճը, ուժե անհանգստանում եմ, պա 7-ն ասում եմ, պա անձրևի պատճառով 9-ն էր չի։ Դեք համերգը սկսե։ Ուժե սկսում են Դավիթ Ալբերտովիչն, պարոն նախարարը կրթության Մկրտչյանը։ Սկսում են արդեն մանկյալի դվիժոկ, դվիժոկն էլ չեն ճարում։ Մենք բայց ժողովուրդը լոխ եկած արդեն։ Ժողովուրդը լցած, 20 րոպեա դահլիճը լցած, գիտեմ չք ինչանիկ, այդ պատասխանատվությունը ինձ իրա գիմչում, ես շարունակեմ համերգը, թե ասիմ դե отменяется։ Այդ պահին քինամ ասում Գուլ Սերգեևնա, Սիմոն Վալերիչ, շատ եմ խնդրում, ձեզ դուս եկեք մի պեն իմպրովիզացիա արեք, այս Գուլ Սերգեևնան ասում է, ինչանիմ, ալը Պուգաչովա եք, իմ ասում, խոց Ֆիլիպը Կիրկորովը, խնդրում, դուս եկեք մի պեն արեցիք։ Օ դուս ենք ամ դե Սիմոն Վալերիչն, Գուլ Սերգեևնան, մի փոքրիկ ստի վնե համերգն կազմակերպում, սկսում, հա, իմպրովիզացիոն, այդ մոմենտը լույսերի կյամա, ուզում եք թա սկսենք համերգը, մինչև միկրոֆոնն են настройка պեն, նորից լույսերը հանգում է։ Ու ուժը թայրի չկա, ասում, շարունակեցիք։ Անե դիմացության մեջ սկսում եք շարունակելը, համարյա, եթե սոչի, կես համերգը մտության մեջ ալը։ Հետո ինչն է հետաքրքիրը, լույսերի կյամա զալին կես, պալպրասվեշենին կեսը լույսերի կա, կեսը զալը մկավիչ։ Դիերան պրոժեկտորներն տաման, բայց ոչ մին օգուտ չի, խոխեք կյաման լուսավորում, տելեֆոնների ֆոնարիկներով մնացածը։ Համ հուզիչ ալը, համ գիտեմ, մի կողմից էլ, բայց հպարտություն արա վեր ացկացալ դուք դրա մեջ ալը, չէ՞։ Հետո ասում, իրոք ինչքան մուկ պրոֆեսիոնալն է, մեր գործի նվիրվալ մարդիկ վեր կրեցալ, այդ ես ալ չկլի մթենա, թա ինչ է, դուզա մի քանի պրավալնի նոմեր ալա վերի անպայման լույս ալա պետք է։ Բայց հատե այդ, նու, այդ սամ խոսում ենք մի օրվա մի քանի ժամվա պատմության մասին, նու, 9 ամիս ամենակիչը շրջափակում, հետ պատերազմյան Արցախ, դժվարություններ, Արցախի մի մասի կորուստ եւ այլն, այդքան 20 թվականից հետո դու մնացած ու ոչ միայն ուղղակի ապրալս, այլ նաեւ ղեկավարալս կառույց, դա մեծ պատասխանատվություն ալալ, հեչ իլել չինչ վեր էտապն է վեր, ստի հուսահատվիս, ասես դե բալ, աստի ինչքանում ծիկ տալու, չէ, ես հիշում եմ, ինչն ալ էր քեզ դե կյանք տալիս, դաժե ուզում տեսնեմ։ 20 թվական սերը, ես սիրում եմ Արցախը, սիրում Ստեփանակերտը, սիրում իմ հայրենիքս։ Դաժե ասեմ, հենք եթե մտածիմ էլ, ասիմ, հետը կդռնան, թա չէ, հարսիկս միշտ ասում է, «Պա Ռոբան վեր ստեղ ամցը Եռաբլուր, պա հետս դռնան», ասում, «Հա, քինանում ամեն օր կյամ»։ Բայց քինանում։ Ծիկ հատամ, դեղում ինձ տեսնում, ես ստեղ ինչ ճարում չում։ Ես կարում չում ստեղ հարմարվիմ։ Վեշ մինձ է։ Հենց այդ սերն ալ ալ քեզ փաստորեն դեռ Ես հիշում եմ 20 թվականին, պատերազմի ժամանակ, դե, տեղյակը դուս չում եկա, որտեղ երկու տղաս ամենափիս տեղերն են ելել, ու մտածալում, ասալում, «Բա ես հուր հետի դուս կյամ, ուրանց թողիմ, ինչքան կռևը նրա խոխեքյաս ամ չէ, անմտակ վեճ»։ Ու հիշում եմ, նոյեմբերի սկիզբ վեր քաղաքապետարանի աշխատողները անցան գնալիս այդ պատվալներով ու սելիս վեր, քանի հոգի մնացալ, ուժը ճոկում վեր էվակուացիա հաշիվա, ստեղ ուզում են հասկանան, տեսնան, ինչ կա, ոնց է։ Սկսում Թամրազյանին հետ կռև անելը, մեր Սուրեն Վալերիչին, միշտ հետո հիշեցր, ասում է, «Ամոտս է, ոնց ինձ հետ կռև վրալ», ասում է, «Բեն»։ Վեր հետո սուքոնում։ Ասում, «Խայիկ տիանում», ասում, «Վեր մուկտուս կյանք, հետո ինչ են», ասում է, «Ժամանակավոր է, պետք է այդ պահին»։ Հիշում այդ պահերը, վեր ինչ կա ասալում, Մինչև վերջի մինչև վերջն էլ, հա, ես պեն չում սրա։ Եվ դե հենց դրան հետ իմ ես օզալ սորքսն հետ մեր առավոտը սկսինք, Զար, ես քեզ շնորհակալություն եմ հայտնում այդ քու տեսակիդ հետի ու օզում վեր շարունակիս ապրելը, որովհետև պիտի ապրիս մխելա մարդկանց հետի, դուզ մենք ստի շատ անձնական տեղեր չենք նի մտնում, շատ անուններ չում տամ, բայց դու իհարկե և շատ մարդիկ հասկանում են ինչի մասին է խոսքը։ Մենակ է Զարա Սույց Արցախի մասին չի խոսքը, սա զբաղմունք ա, վեր քեզ հոգեբանորեն փորձում ա զբաղեցնե, օրը այնքան վեր զբաղեցրած այնքան վեր ինձ ուզում եմ պրոստը զբաղեցնի։ Իսկ մունք խոսեցինք այդ համերգի հատվածի մասին, բլակադին այդ, նաև դա անհրաժեշտություն ա վեր մարդիկ տեսնան ինչքան մեծ սեր ա լայել ու այդ ամենակուճուր պենում Իրականում էլ մունք փորձ ալնք չհանձնվինք։ Այդ ամենակուճր դժվարությունն է, մունք մըզ էդի սարքանք լուրջ հարց, լուծում տուալ ու առաջ կացա։ Հատե տի ալալ։ Ապրիս, ես մը խելը հաջողություններ եմ քեզ մաղթում ու օզում վեր մյուս անգամ հանդիպինք արդեն մի հատ նոր, ավելի մծ քայլ առաջ քեցածինիս ու դրա մասին պատմիս մս։ Իրականում ես պատկերացրել չեմ, ես այդ կարգի ուժեղ մարդ եմ, դյուրն ասած, որովհետև միշտ ինձ որպես ավելի կին եմ թույլ եմ պատկերացրել, բայց փառք Աստծո, լավ ընկերներ եմ շրջապատված, լավ մարդիկ են ինձ շրջապատում, այս բանին վեր, օգնում են վեր առաջ գնամ։ Դա շատ կարևոր է։ Спасибо լուղջին, շնորհակալ եմ լուղջին, վեր կողքիս են։ Զարինե Բաբայանն ալալ մեր հյուրը, Զարինեի հետ շատ-շատ թեմաներ կա խոսելի, կոնկրետ Զարինեի հետ ես ուզեցի վեճ շատ անձնական դաշտ տեղափոխվինք, որովհետև ինքը նաև որդի ա կորցրել 2023 թվականին, բայց մարդը փորձում է ապրել այդ ամեն ինչը, իրա մեջին պահել ավ, այսինքն այդ ցավը ինքը իրա մեջին պահել ավ, փորձում է կյանք տա շրջապատող մարդկանց, ոնց հասկացինք նաև ընկերությունն ա նաև այդ հարցում քյոմեգանում։ Ստե ինչ ա նշանակում, վեր ամեն մեկիս մեջ կա մի հատ ուժ թաքնված, մենք պիտի այդ ուժը բացահայտենք ու դիմավորենք նոր օրը, նոր հույսով, նոր հավատով և ինչու չէ նաև վերադարձի տեսլականով։ Պարզ լույս Հայաստան։